Բա ինչ բան եք դուք անում հիմա։ 50,000։ Դուք միայն պարոն Դանիելյանի գլխերն եք նկատել, ուրիշ պատգամավորներին չեք նկատել։ Եթե որևէ տեսաձայնագրություն ունեք, կարող եք ներկայացնել։ Ձեզ ներկայացնել են։ Ձեզ չեն ներկայացնել։ Հարգելի, խնդիրը դրա նման, ցավը տանեմ։ Դուք կարաք ազգային ժողովի, ազգային, ես չեմ ուզում որևիցե մեկի մի բան ասել։ Ազգային ժողովում այս լրագրողները որ կան, լրագրողները որ քանի անգամ են նկարահանում ազգային ժողովում այքուս են օգտագործում։ Էս ինչ ասելու բան է։ Այդ մենակ ինձ եք էլի ֆիքսել են։ Խնդիրը ես բան չի, հարցը էս չի, ազգային ժողովի պատմության մեջ սա առաջի դեպքն է։ Բայց դուք ինչ եք օրենք խախտել, պարոն։ Ես օրենք չի, սենյակը բան եմ, սիգարետ էլ չեմ օգտագործել։ Դա սիգարետ չի։ Դա սիգարետ չի։ Որ հատվածում եք օգտագործել։ Սենյակը ընդմիջման ժամանակ օգտագործել եմ։ Ձեր աշխատասենյակում։ Այ ես չեմ ժխտում։ Ձեր աշխատասենյակում։ Աշխատասենյակը, այս աշխատասենյակում, իմ աշխատասենյակում չէ, ուրիշ աշխատասենյակում է։ Բայց սա, այլ եմ ասում, սիգարետ էլ չի եղել ինքը։ Բանը, ես ոչ թե արդարանալու համար եմ ասում, խնդիր չկա, բայց ասում եմ, այս առաջի դեպքն է, այս ազգային ժողովի պատմության։ Եթե տես բան եղել է, ասեք, որ եղել է։ Ռաֆիկյան, լավ է, էլի կգրվի պատմության մեջ, որ առաջի դեպքը քո հետ ա եղել։ Կարող ա ծխելը թարգեք, պարոն Դանիելյան, այս միջադեպից հետո։ Մեր երկրի այս իրավիճակին ընդհակառակ, որ սենց շարունակվի, կարող ավելի շատ ասեմ ծխել։ Կբողոքարկեք, թե կվճարեք, պարոն Դանիելյան։ Ընդմիջմանը միայն Գառնիկ Դանիելյանն էր ծխում։ Դե ընդդիմադիր, Միայն Գառնիկ Դանիելյանն էր ծխում։ Այո, տեսաձայնագրության մեջ Գառնիկ Դանիելյանն է։ Կա տեսանյութը, Որևէ կարող եք մեկը նայել։ պատգամավորներից չի ծխել։ Ուրա, Տեսանյութը, ուզում եք ոստիկանության լրատվական վարչություն։ Իսկն ահազանգ եք դուք ստացել։ Ոչ։ Ոստիկանության նշված տեսաձայնագրությունը։ Այսինքն ոստիկանությունը կարող է Ոստիկանությունը արձանագրել է մարդու աշխատասենյակի Կայքով, կայքով գցված էր այդ ամենը, բոլորը կար կայքով, այդ պատճառով Ո՞ր կայքով եք նայել։ Դիմեք ոստիկանության լրատվական վարչություն, Մարդու աշխատասենյակ, ձեր աշխատասենյակ։ Ոչ, աշխատասենյակում չէ։ Քննարկման ժամանակ։ Քննարկման ժամանակ ո՞նց է բանը։ Քննարկումների աշխատասենյակում։ Քննարկման ժամանակ չի եղել, մի մանիպուլյացիա չի կարելի։ Ընդմիջման ժամանակ Այո, ա եղել։ այսօր ժամը 13:02-ին։ Ընդմիջման ժամանակ ա եղել։ 13:02-ին։ Այո։ Էս ա, էս իշխանությունների, ժողովուրդ, իրական պատկերը էս ա։ Էս ա պատկերը։ Փոխանակ հարցերի չեն կարող պատասխանել, նման բան են, գործիքակազմ են կիրառում, ասում է, բանա, մենք ասում ա, որ տեսանյութով տեսնում ենք։ Ազգային ժողովի պատմության մեջ սենց բան չի եղել։ Ասում եմ ձեզ, էլի չի եղել նման բան։ Եթե չէ, չի եղել նման բան, ես ձեզ պատասխանատու ձևով ասում, եթե կա, ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Ասեք, տեսնենք ինչ ա եղել։ Թե չէ, այս 30 տարիների ընթացքում բազմաթիվ կարող է ֆիքսված լինի, մարդը ինչ որ հատուկ տեղերում կարա, եւ էլ եմ ասում, ինքն է սիգարետ չի եղել դա։ Այո, գիտեմ, կայքոս է։ Հա, այսինքն դա բան չի էլի։ Այսինքն պատգամավորների աշխատասենյակը տեսանկարահանում է, որ տեսնում եք ինչ է։ Չէ, ասում է քննարկման սենյակում ա։ Քննարկման սենյակում լրատվականներով միացված է։ Լրատվականներ միացրած չի եղել, նա երկրորդ, ինչ կապ ունի սենյակը ա եղել։ Ինչ կապ ունի սենյակը։ Բայց եղել ա, որ հեչ ծխեիք էլի, պարոն Դանիելյան։ Ինչ է։ Այդ նույն սենյակում։ Նախկինում էլ ծխել ա։ Ես սենյակում չեմ եղել, ես արտաքին հարաբերությունների հանձնաժողովի բան չեմ։ Պարոն Մանուկյանը օգնություն եկա։ Գնացեք Արադ Միրզյանի մի երկու հարց տվեք, եկել եք ծխախոտի, կարևոր հարցեր կա, գնացեք տվեք։ Ասենք կարող է ձեզ պատերիա ենք տալիս։ Ախր էսի շատ էժան քայլ ա, էլի, խնդիրը նրա բանի մաս չի, էժան, շատ էժան քայլ ա, ես չեմ հասկանում էլի սրա։ Կարի որտեղ է։ Ո՞վ ահազանգել։ Ասում եմ վիդեոյի կայքից ենք տեսել, տեսանյութից։ Ով պիտի ահազանգած լինի քո կարծիքով։ Մի երկու տարբերակ ասա, տարբերակ A։ Տարբերակ A։ Եկեք ես հերթով ձեզ տանեմ ազգային ժողովի աշխատասենյակներ, տեսեք։ Ենթադրյալ տարբերակ A։ Ըստ օդում կախված տվյալների քաղաքացիական պայմանագիր կուսակցության։ Բայց ինքը, եթե տենց ահազանգ է, ինքը Ուզում եմ տեսնեմ ինչ է։ Եթե տեսախցիկներով են բանանում, ապօրինի հետևում են, ապօրինի Տղեկ, հեսա էս պիջակը, որտեղ միշտ ծխում եք կծխել, թող գան այնտեղ ես կգան։ Ցույց տվեք, արձանագրեք։ Պարոն Դանելյանին Կեցցե Հայաստանի Հանրապետության արդարադատությունը։ Պարոն պարոն Դանելյանն արձանագրություն է Ինքը ինքը ասում է, որ իր ասելը քիչ է դե։ Այ, չէ, ես խի պիտի բան անեմ, ախպեր, չեմ հրաժարվում, ճիշտ ասում։ Չեմ հրաժարվում։ Բայց ինչ հրաժարվում եմ, որ Արմանն է Եղոյան ասել։ Հա? Չէ, Արմանը չէ, բանն է ասել։ Ով ասեց, որ չի կարելի։ Ով ասել։ Էս էլ արգրավման գործիքն է, սա ինչ է, կալանք է դրվում, ինչ է դրվում։ Կառեք հիշում ես։ Միայն մի րոպե, մի րոպե։ Էսա ժողովուրդ Ես խնդրում եմ տալ պարոն Դանելյանին դե տեղեկ աղբյուր է, որ դեց որ ստացել է այդ ամեն ինչ։ Ժուչոկ կանգը։ Աղբյուրը նշեք արձանագրության մեջ։ Այս մի րոպե, այդ ժամանակ ուղիղ եթեր չի եղել, այսինքն ինչ որ Ձեռքբերման աղբյուր է, ասեք, այստեղ է ձեռքբերման։ Ոչ, դուք պարոն Բաղյան, պարտավոր եք նշել ինֆորմացիան արձանագրության մեջ վարչական իրավախախտումների մասին։ Երևի չգիտեք այդ օրենքը։ Չէ, ուրեմն չէ։ Ոչ, դուք քաղաքացու, թույլ տվեք խոսեմ։ Դուք քաղաքացու պարտավոր եք արձանագրությունը կազմելուց խախտման աղբյուրը նշելու մեջ է, եղբայր։ Խախտման աղբյուրը նշելու Եվ ձեռքբերման ապացույցի ձեռքբերման աղբյուրը պետք է նշել։ Սիգարետի տեսակն էլ պետք է նշեք, երևի չեք գիտեք օրենքը։ Նշել ենք։ Ինչ սիգարետ։ Այքոսը։ Եվ պարտադիր արձանագրությամբ նշեք ինֆորմացիայի ձեռքբերման և ձեր ստեղ Դա եթե Եթե չէ, դա օրենքի նորմ է։ Դա օրենք է, օրենք է։ Բողոքարկումն էլ է Դուք եք եկել այստեղ։ Դուք եք եկել այստեղ։ Աջա, դուք ինչ հիմքով եք եկել այստեղ։ Ազգային ժողովի տեսաձայնագրության Դա ուղիղ հեռարձակում չի եղել այդ ժամանակ։ Ում ահազանգով եք եկել։ Ահազանգով չենք եկել, ասում տեսաձայնագրությունը։ Հերթական ապօրինություն է, այսպես չի մնալու, հանգիստ եղեք։ Էպես արեք, որ վաղը ձեր գրածների համար պատասխան տաք։ Ոնց որ ժողովրդի հետ եք շփվում, անօրինական, այնպես էլ Ոստիկանությունը ամբողջը օրինական է։ Ոստիկանությունը էս պայն անօրինական մուտք է գործել, Անօրինական կարող եք անօրինականության համար բողոքարկել։